потерял. Ты покинул берег свой родной. Семён, положи эту музыку, которую хочу, чтобы всегда положил. Без меня ты. Հայ ես, ախպեր։ Հա, օրեղբեր ջան։ Քու ցավդ տանեմ, հազիվ ես օտարության մեջ մի հատ զեմլյակ տեսանք, այ ախպեր։ Հələ աթոռը քաշին ես, նորմալ քաշի, էլի նենց քաշվել-մաշվել չլինես, աթոռը հավեսով քաշի լրստի, ախպեր ջան։ Չի մնա ոչ մեկի։ Գրիշ։ Վարդան, օրեղբեր ջան։ Ուրախ եմ, ցավդ տանեմ։ Ո՞նց է տրամադրությունը։ Լավ չէ, օրեղբեր, լավ չէ։ Խի, ախպեր, չիս ասում։ Ես իմ կնկաս կասկածում եմ, էլի, դավաճանության մեջ եմ կասկածում, օրեղբեր։ Լավ, էլի, այ ախպեր, ես ինչ ես ասում։ Խի։ Օրեղբեր, աշխատող տղա եմ, էլի, ես, լե, Օմսկ եմ 5 տարի աշխատել, հետո տուս տեղափոխվանք Պսկով, ընդուց էս 3 տարի արդեն Վլադիվոստովսկ ենք, էլի։ Օրեղբեր, ուր ա Օմսկը, չէ՞, Վլադիվոստովսկը, նրանք լի հեռու են, չէ՞, իրարից, Վեսսամ հեռու են, չէ՞։ Ախպեր, որ քաղաքը գնացինք, նույն էլեկտրիկն ա մեր տուն գալի, օրեղբեր։ Արա լավ էլ, այ ախպեր ջան, էս ինչ վատ բան ասիր։ Գալիս են Ռուսաստանից կնանի, պավատկիկը վերցնում են, գիտեն լավ բան են անում, օրեղբեր։ Արա ցավդ տանեմ, սրտիդ մոտիկ չընդունես, մեռնեմ ջանի։ Բա դու ուր դու տղա ես։ Արտաշատցի եմ, օրեղբեր։ Ո՞նց։ Ախպեր, ես էլ եմ արտաշատցի։ Արա вообще խարեբ դուրս եկանք, արա ցավդ տանեմ։ Օրեղբեր ջան։ Բա ստե ուր ես մնում։ Հենց են Պերվոմայսկի պերեուլոկ, օրեղբեր ջան։ Ո՞նց։ Ախպեր, ես էլ եմ մտե ապրում։ Բա ո՞ր շենքն ա ձերը։ 35 շենքը, օրեղբեր։ Ախպեր, էդի մեր շենքն ա, արա ցավդ տանեմ։ Ո՞նց է, ձեր շենքն ա, օրեղբեր։ Աբա մեր շենքն ա։ Էլի ո՞ր պատիզդ ես ապրում։ Երկրորդ։ Բա հարկը։ Երրորդ։ Ախպեր, էս հարևան ենք, այ ցավդ տանեմ, նույն հարկը, նույն պատիզդ, այ ցավդ տանեմ։ Կյանքիդ մեր, քանի տարի տարի իրար հետ ոնց իրար չենք տեսա։ Արա, ես իմ ախպեր, տարբեր ժամեր ենք էլի գործի գրում, օրեղբեր։ Բա ո՞ր կվարտիրն ա ձերը, 25-ը թե 26-ը։ Օրեղբեր, 24-ն ա մերը։ Չէ, ախպեր, չէ լավ է։ 24-ը էդի մեր կվարտիրն ա, էդի 10 տարի ինտե ապրել ենք։ Օրեղբեր ջան, մի քիչ երևի շատ ես խմել, սամագոնի տակ ես էլի մնացել, տարիքդ էլ առել ես, լավ չես հիշում, ցավդ տանեմ, 24-ը էդի մեր կվարտիրն ա, 5 տարի անդե ենք ապրում արդեն։ Արա ջահել ջան, ես քեզ ասում եմ, որ 24-ը էդի մեր բնակարանն ա, մեռնեմ ջանիդ, ու ես էդի հավեսով անենց հիշում եմ։ Օրեղբեր ջան, երևի մի քիչ շատ ես խմել, նորից եմ կրկնում։ Էդի վատ բան չկա դրա մեջ, մոռացել ես, խմել, մոռացել ես հիմա, օրեղբեր։ 24-ը մեր կվարտիրն ա, ցավդ տանեմ։ Արա դե լսի քեզ ինչ եմ ասեմ, այ ջահել։ Ես կարամ եմ լիտրերով խմեմ ու կասկածով ման գամ իմ ասածի վրա։ Ասում եմ 24-ը էդի մեր կվարտիրն ա։ Օրեղբեր, եթե դու կասկածող ես ման գալի, իմացի գտել ես ու մեկի տեղը լիքը, որովհետև ես քո ասածների վրա լիքը կասկածում եմ։ 24-ը մեր կվարտիրն ա։ Հեռանում թողեցին մեծանում, մենք ես Вот дают, а? Армяне, отец и сын, как напьются, совсем друг друга не узнают. Ищи себя, любимый.